Աշխարհի քաղաք հասկացողությունը միացել է իր մեջ կուլտուրայի պատմությունը, էկոնոմիկայի, քաղաքականության պատմությունը, և ամեն մարդ այդ քաղաքում կարող զգա որպես ինքնուրույն տանը։ Մտնելով հայկական տաղավար, ես շատ ուրախ եմ տեսնել բոլոր էքսպոնատները, այդ նույն մակետները, չնայած դրանք տարբեր երկրներից սարքած են, իմը չեն, բայց եթե ապրենք այդ քաղաքում, մենք զգանք, որ ամեն մեկը իր տեղը կգտնի քաղաքում, և ամեն մեկը կարող է իրեն տանը զգալ։ Դրա համար էլ հայկական պավիլոնի թեման շատ լավ է միանում ընդհանուր էքսպոյի թեմային։ Ամեն երկրի պավիլոն նայում են աշխարհին իրենց երկրի պատուհանից, իրենց տեսակետից, իսկ հայկական պավիլոնը ներկայացնում է աշխարհը։ Հայկական պավիլոնը մտածում է ամբողջ աշխարհի բարեկեցության մասին։ Ամեն երկիր իր հատկություն, իրեն բնորոշ ինչ-որ առանձնատկությունները ունի, և այսօր աշխարհում շատ հարցեր կա, շատ պրոբլեմներ կա, որոնք չեն լուծվում, որովհետև ամեն մեկը մտածում է իր տեսակետից և իր կոշիկների մեջ կանգնած։ Իսկ Հայաստանը ներկայացնելով իր սեփական պատմությունը և կուլտուրան նաև մտածում է ամբողջ աշխարհի մասին։